Ողջույն, արի քեզ պատմեմ Անթերից Clinics-ի ու Coffee House-ի համատեղ խաղարկության պայմանների մասին։ Խաղարկություն, որի ժամանակ դու կարող ես շահել ուշադրություն, ուղևորություն դեպի Աբու Դաբի, հանգիստ տեղի լավագույն հյուրանոցներից մեկում, Ferrari որդի տոմսեր կամ իմ ամենասիրելին Ray-Ban խելացի ակնոցներ։ Տարբերակ առաջին։ Coffee House-ից գնում եմ իմ սիրելի ըմպելիքը և ստանում Անթերից Clinics-ի փազլի հատիկ, որը նվեր կտրոն է, և դա նշանակում է, որ այդ փազլով ես կարող եմ կատարել մարմնի մեկ հատվածի անվճար ալեքսանդրիտ։ Ես գիտեմ, որ եթե գտնեմ փազլի մյուս հատվածը և փազլը ամբողջանա, կկարողանամ մասնակցել նաև խաղարկությանը, բայց ես չեմ ցանկանում մասնակցել խաղարկությանը։ Զանգահարում եմ Անթերից, գրանցվում ալեքսանդրիտի և օգտվում մարմնի մեկ հատվածի անվճար ալեքսանդրիտից։ Տարբերակ երկրորդ։ Coffee House-ից կատարում եմ գնում, ստանում եմ Անթերից Clinics-ի փազլի հատիկ։ Ես գիտեմ, եթե գտնեմ փազլի մյուս հատվածը և փազլը ամբողջանա, կկարողանամ մասնակցել նաև խաղարկությանը, և ես որոշում եմ այնքան գնում կատարել, որ վերջապես գտնեմ իմ փազլի համապատասխան հատիկը։ Եվ ես վերջապես գտնում եմ։ Ուրա! Գնում եմ դեպի սիրելի Անթերիս և խաղարկությանը մասնակցելու համար փազլի հատիկները սթորի անում, նշելով Անթերիսի և Coffee House-ի էջերը։ Սթորին ցույց եմ տալիս ադմիններին և գնում եմ անելու մարմնի մեկ հատվածի ալեքսանդրիտ։ Անելուց հետո երկու կտրոնի վրա էլ գրում եմ իմ տվյալները և գցում խաղարկության արկղի մեջ։ Դե ինչ, սպասում եմ խաղարկության ամփոփմանը։ Տարբերակ երրորդ։ Coffee House-ից կատարում եմ ցանկացած գնում, ստանում եմ Անթերիսի փազլի հատիկ։ Բայց հիշում եմ, որ ընկերուհիս ևս շատ է սիրում օգտվել Coffee House-ից, և մտածում եմ, որ նա էլ միգուցե արդեն ստացած կլինի փազլի հատիկ։ Զանգում եմ նրան։ Պարզվում է, որ նա ունի այն փազլի հատիկը, որն ինձ պետք է փազլն ամբողջացնելու համար։ Պայմանավորվում ու միասին գնում ենք Անթերիս, իհարկե նախապես գրանցվելով։ Ցույց ենք տալիս ամբողջական փազլը, հետո նաև մեր արած սթորին։ Կատարում ենք մարմնի մեկ հատվածի անվճար ալեքսանդրիտ։ Իսկ ալեքսանդրիտից հետո յուրաքանչյուրս լրացնում է մեր տվյալները փազլի վրա։ Այն գցում ենք խաղարկության արկղի մեջ և անհամբերությամբ սպասում ենք խաղարկության ամփոփմանը։